Սևակ Վարդումյան, խնդրեմ. Սևակ Վարդումյան 24 News, երկու հարց ունեմ, կխնդրեմ առաջինին պատասխանելուց հետո նոր երկրորդը կուղեմ։ Առաջինը վերաբերում է կաթողիկոսարանում տեղի ունեցող դեպքերին, վերջին օրերին կաթողիկոսը եւ հոգեվոր դասը, այսպես ասած, ուշադրության կենտրոնում է, գիտենք տարբեր մեկնաբանություններ են եղել մեծամասնության ձեր գործընկերների կողմից, մեզ հետաքրքրում է ձեր դիրքորոշումը եկեղեցու եւ կաթողիկոսի հանդեպ։ Կունենա, գիտեք, ես կարծում եմ, որ մենք պիտի հարգանք առնվազն, նվազագույն գոնե հարգանք ունենանք պետական ինստիտուտների եւ հոգեվոր ուրեմն ինստիտուտների հանդեպ, եւ մեզ համար քննարկելի չէ ուրեմն վեհապարի դիմումը կոչը, կարծում եմ դրա հասցեատերը դատարանն է, եւ դատարանը կորոշի ինչպես վերաբերել վեհապարի հայտարարությանը, իսկ այն կեղտոտ, ինչ ասեմ, անմակարդակ արշավը, որ սկսվել է հայ առաքելական եկեղեցու հանդեպ, սա ես համարում եմ ուղակի կազմականդող, սա կասեցնել է պետք, չի կարելի, սա ուղակի կասեցնել է պետք, եւ ընդհանրապես վիրավորանքի ես, ես քանիցս խոսել եմ, եւ նաեւ զարմանալի է, որ կան այսպես նաեւ իշխանության մեջ մարդիկ, ովքեր չեն տեսնում ատելության այս գեներացված դոզան հասարակության մեջ, ովքեր չեն տեսնում, որ սա ուղակի այն կարմիր գիծն է, որից անդին մենք ունենալու ենք իսկապես լուրջ խնդիրներ, իսկապես լուրջ կազմականդում ենք ունենալու, սա դադարեցնել է պետք, չի կարելի որևէ մեկին վիրավորել, ցանկացած անհամաձայնություն կարելի է հայտնել կորեկտ, կարելի է հայտնել գրագետ, հայոյում է նա, ով հայոյանքից բացի ուրիշ որևէ արգումենտ չունի։ Ուրեմն ես միանգամայն համակարծիք եմ իմ գործընկերոջ հետ, ուղղակի պետք է ասեմ, որ այսինքն մենք ուր ենք գնում այսպես, մենք գնում ենք նրան, որ քրիստոնեական արժեքները, ընտանիքի արժեքը, հա, այսինքն այն ինչ որ դարերով եկել է մեր պատմության ընթացքում, բերենք եւ մի վարկյանում ասես կոտրենք գլխի վար շուրթանք, իհարկե ոչ, այսինքն մենք պետք է գնանք նրան, որ պետությունը կատարի կառավարությունը իր պետականաշինական քաղաքականությունը, պետական քաղաքականությունը, եկեղեցին էլ իր քաղաքականությունը, չէ՞ որ այդ բոլորը միտված է, ի վերջո ժողովրդի շահին ծառայելու։ Ուր ենք մենք այսպես գնում, այո, պետք է անձնական վիրավորանքներ չլնեն, որտեղ եթե այդ անձնական խիստ վիրավորանքները անկախ նրանից դա որ ինստիտուտի նկատմամբ է, ցանկացած մարդ էլ քաղաքացի չպետք է անձնական վիրավորանքի ենթարկվի, առավել ևս, եթե դա ինստիտուցիոնալ բնույթ կրող կառույցներին է, մեր ուրեմն ազգային կառույցներին է վերաբերվում, այսքան։ Եվ գիտեք, ես չեմ կարծում, որ ատելության խոսքը, ես բացարձակ դեմ չեմ օրենսդրական այն լուծումներին, որ հիմա փորձում են գտնել, բայց ես մնում եմ իմ այն վստահ համոզման, որ հնարավոր չի լինելու օրենսդրական որևէ մեխանիզմով սա կարգավորել, սա պիտի լինի յուրաքանչյուրի համար, պիտի լինեն կարմիր գծեր յուրաքանչյուրից մեզ համար, ցանկացած բարձրաստիճան պաշտոնյայի համար, վարչապետի համար, նախագահի համար, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու համար պիտի լինի այն կարմիր գիծը, որից անդին որևէ մեկը չի պիտի թույլ տա անցնելու։ Ես չեմ տեսել դեռևս նաև եվրոպական երկրներում օրենսդրական այնպիսի կարգավորում հստակ, որը կարողանա զսպել եւ սանձել ատելության խոսքը, իսկ եթե մենք փորձելու ենք, հա, դրանով ինչ որտեղ լրացնել նաեւ մարդու կարծիք արտահայտելու իրավունքը նաեւ, հա, այսպես, հա, ընտրովի սելեկտիվ, հա, մենք սելեկտիվ ենք վերաբերելու այդ խոսքին, այդ թշնամանքի խոսքին, հա, այստեղ մենք ունենալու ենք լրջագույն խնդիրներ, պիտի չլինի ատելության խոսք ընդհանրապես, պիտի չլինի թշնամանքի խոսք ընդհանրապես, որովհետեւ մենք դրանով անընդհատ սնում ենք հասարակության ամեն ստորին եւ ամենաներքին վնասները, մենք դրանով ստեղծում ենք մի կեղծ արհեստական օրակարգ, որտեղ դուրս են մղվում իրական, սոցիալական, տնտեսական, քաղաքական խնդիրները եւ օրակարգ է բերվում մի այսպես ինչ որ անհասկանալի ապելության թնջուկ։ Եվ եթե դուք կտակ երկրորդ հարցը, Արցախի Հանրապետությունը 4-րդ նախագահ ունի, Բարգավաճ Հայաստանը այս առընչությամբ կարծես որևէ հայտարարություն չի արել, ինչով է պայմանավորված։ Գիտեք, ես համամուլում եմ հանդիպեսի այդպիսի գնահատականների, ընդհանրապես ես դավադրությունների տեսության կողմնակից չեմ, իսկ դուք ինչ գիտեք, կամ որտեղից գիտեք, որ պարոն Ծառուկյանը չի շնորհավորել Արայի Քարությունյանին։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ Արցախի Հանրապետության նախագահի ընտրությունների ավարտից հետո Գագիկ Ծառուկյանը եւ Արայի Քարությունյանը ունեցել են զրույց, եւ Գագիկ Ծառուկյանը Բարգավաճ Հայաստան Կուսակցության նախագահը շնորհավորել է Արցախի Հանրապետության նորընտիր նախագահին, եւ ինչպես Բարգավաճ Հայաստանը եւ Գագիկ Ծառուկյանը ունեցել է իր սերտ հարաբերությունները Արցախի Հանրապետության հետ, իրական
բանակցրել են բազմաթիվ ծրագրեր, մենք որպես պատգամավորներ միջազգային կառույցներում աշխատելու մեր օրակարգում մշտապես առաջնահերթություն ունեցել ենք Արցախի խնդիրը, այդպես էլ շարունակվելու է, շնորհակալ եմ։